Ես իմ խոսքում կփորձեմ ներկայացնեմ ագրոբիզնեսը, որպես բիզնեսի տարատեսակներից մեկը եւ կներկայացնեմ թե էկոնոմիկայի նախարարությունը կոնկրետ առանձին տարատեսակ ծրագրերի միջոցով ինչպես է փորձում զարգացնել ագրոբիզնեսը։ Նախ ներկայացնեմ, որ ներկայումս էկոնոմիկայի նախարարության կողմից իրականացվող ծրագրերը հիմնականում իրականացում են երկու բաղադրիչով, սուբսիդավորվող վարկերի տարատեսակով եւ ծախսերի մասնակի փոխհատուցումով։ Եթե նախկինում հիմնականում ծրագրերը ունեին միայն մեկ ուղղվածություն, կոնկրետ վարկ էր տրամադրում որոշակի ներդրումային գործունեություն իրականացնելու համար եւ դրա շրջանակում պետությունը սուբսիդավորում էր այդ վարկատեսակի տոկոսադրույքը, ներկայումս ծրագրերը առավել ընդլայնվել են եւ առավել հասցեական են դարձվում գյուղացիական տնտեսություններին, ինչի մասին կփորձեմ առանձին ծրագրերի շրջանակներում ներկայացնել։ Առաջին ծրագիրը, որ կուզենայի ներկայացնել, դա փոքր եւ միջին ջերմատներային տնտեսությունների ներդրման աջակցման ծրագիրն է։ Այս ծրագիրը բավականին մեծ ակտիվություն է առաջացրել, նույնիսկ կարելի ասել այնքան շատ է, որ օրվա ընթացքում մենք կարելի ասել 50-ից 60 քաղաքացի են ընդունում ծրագրերի վարչությունը, ինչում ներկայանում ծրագրի բովանդակությունը։ Բավականին շատ ուսումնասիրությունից հասկացանք, որ գյուղացիական տնտեսությունների կողմից մեծ պահանջարկ կա, որպեսզի իրենք զբաղվեն փակ գրունտի մշակությամբ։ Մենք դրեցինք հիմնականում 3 մոդել, 300-ից 600 քառակուսի թունելային ջերմատուն, երկրորդ մոդել 800-ից 3000 քառակուսի մետրով հողային հաստատված զանգվածով եւ երրորդ մոդել 800-ից 3000 քառակուսի մետր հիդրոպոնիկ եղանակով։ Աշխատանքային խմբի քննարկումներից հետո եկանք այն եզրահանգման, որ ամենաճիշտ տարբերակներից մեկն է, որ ոչ թե տրամադրենք վարկ կամ տրամադրենք այլ մեխանիզմ, այլ ֆերմերների բազմաթիվ հարցումների կարծիքների հիման վրա ձևավորեցին կարծիք, որ կարելի է տրամադրել փոխհատուցում, երբ որ ցանկացած բիզնես գործունեություն կամ բիզնեսմեն, ագրոբիզնեսի տնտեսավարող սուբյեկտ կամ փոքր միջին գյուղացիական տնտեսություն կիրականացնի իր գործունեությունը եւ կկառուցի մեր ծրագրի չափանիշներին համապատասխան, որոնք որ ընդունված են միջազգային պրակտիկայում, այդ դեպքում մենք յուրաքանչյուր մոդելի համար կտրամադրենք որոշակի չափով փոխհատուցում։ Այս առումով մեր կողմից կատարվել է գնահատում, առաջին մոդելը գնահատել ենք շուրջ 11000 դրամ, երկրորդ մոդելը շուրջ 25000 դրամ եւ երրորդ մոդելը շուրջ 30000 դրամ։ Կատարված գնահատման արդյունքում այստեղ Այո, մեր գնահատմամբ, այսպես ասեմ, ընդհանուր առմամբ ջերմոցների քառակուսին կարող է կազմի 25-ից մինչև 150 եվրոյի շրջանակում, բայց միջին ասված գին, որ այսօր շուկայում ձևավորված է, միջին գին ենք մենք վերցրել, մոտավորապես այդ գնի շրջանակում է։ Այստեղ մենք առանձին դիտարկել ենք, որ եթե դու ջերմոց ես կառուցում առանձին մոդելի շրջանակում, թունելայինի դեպքում 1 քառակուսի մետրի համար կտրամադրվի 4000 դրամ, հողային հաստատված զանգվածով 800-ից 3000 քառակուսի մետրի համար 8000 դրամ եւ հիդրոպոնիկի դեպքում 10000 դրամ։ Էկոնոմիկայի նախարարությունը էապես կարևորում է երիտասարդ ագրոբիզնեսների մուտքը գյուղատնտեսական գործունեությունով զբաղվելու համար եւ այդ նպատակով մենք որոշեցինք, որ պետք է արտոնություն տրամադրենք այն երիտասարդներին, որոնք 18-ից 35 տարեկան են եւ ուզում են զբաղվել ագրոբիզնեսով։ Այդ առումով դրվեց երկրորդ չափանիշը, ըստ որի եթե դուք 18-ից 35 տարեկան եք, զինվորական հաշմանդամության կարգավիճակ ունեք մարտական գործողությունների ժամանակ, սահմանամերձ համայնքներում եք գործունեություն իրականացնում, ուսումնական, գիտական, արտադրական կառույց եք, այս դեպքում տրամադրում ենք արտոնյալ չափականակով փոխհատուցում, առաջին մոդելի դեպքում 6000 դրամ, երկրորդ մոդելի դեպքում 12000 դրամ եւ երրորդ մոդելի դեպքում 15000 դրամ։ Այստեղ ուղղակի կարևոր է հաշվի առնել այն հանգամանքը, որ ցանկացած նախագիծ, որը կներկայացվի տնտեսավարողի կողմից, պետք է համապատասխանի էկոնոմիկայի նախարարության կողմից ներկայացված եւ կառավարության կողմից հաստատված ծրագրի չափանիշներին։ Չի կարող նախագիծ ներկայացվի, որը թեկուզ մի որևէ դետալ չի համապատասխանի մեր ծրագրի չափանիշներին։ Արդյունքում, երբ որ քաղաքացին արդեն գալիս է եւ գտնում է, որ կարող է դիմել ծրագրին որպես շահառու ներկայանալու համար, ներկայացնում է իր փաստաթղթերը, էկոնոմիկայի նախարարության համապատասխան մասնագետների կողմից կատարում են տեղազննություն,
Տեղազնությունից հետո եթե տեսնում ենք, որ այն տարածքը, որը որ քաղաքացին ընտրել է, նպատակահարմար է ջերմատնային տնտեսությունների զարգացման համար, քաղաքացուն տալիս ենք դրական արձանագրության փաստաթուղթը, որի հիման վրա նա ներկայանում է ագրոբիզնեսի ուսուցման կենտրոն, համապատասխան դասընթացների, շուրջ 12 օրյա դասընթացների, դասընթացների նորմալ հաճախելուց եւ հավաստագիր ստանալուց հետո ներկայանում է էկոնոմիկայի նախարարություն եւ կնքվում է պայմանագիր։ Պայմանագիրը կնքելուց առնվազն 5 ամսվա ընթացքում պարտավոր է որպեսզի ներկայացնի արդեն այն սահմանված փաստաթղթերը, որի հիման վրա պետք է կարողանա կատարի իր հաջորդ գործողությունները։ Այստեղ նաև ունենք մեկ պայման, որ ծրագիրը պետք է 1 տարվա ընթացքում պարտադիր ջերմատունը պետք է կարողանան 1 տարվա ընթացքում պարտադիր կառուցեն։ Ծրագիրը կարծում եմ շատ հետաքրքրություն է առաջացնում բոլորիս կողմից եւ աշխուժացում առաջացրած ծրագրերից մեկն է, եթե ցանկացողներ կան, որոնք առավել մանրամասն խորհրդատվության կարիք ունեն, այստեղ ուղղակի կնշեմ հեռախոսահամար 011 52 52 32 էկոնոմիկայի նախարարության ծրագրերի բաժին, կարող եք ցանկացածը, որը նման տիպի ավելի խորացված հարցեր ունի, ներկայանա եւ համապատասխան հարցադրումների պատասխանները ստանա։ Հաջորդ ծրագիրը, որը որ մշակվել է, դա ապահովագրության ծրագիրն է։ Ապահովագրության ծրագիրը եւս երկար սպասված ծրագիր է, որ տարիների ընթացքում մենք սպասում ենք, բայց չէր իրագործվում այս ծրագիրը, որը որ կարելի էր իրականացնել։ Այս տարի բազմաթիվ չարչարանքներից հետո մենք ունեցանք ծրագիրը պիլոտային, որի արդյունքներից հետո գուցե եւ արդեն իսկ հաջորդ տարիներին մեր մշակաբույսերի ցանկը եւ ծրագրային բաղադրիչներն ու մեխանիզմները ընդլայնվեն։ Այս տարի դրված է 2 ռիսկ, կարկուտ եւ հրդեհ 1 ռիսկի շրջանակում եւ գարնանային ցրտահարություն, կարկուտ եւ հրդեհի ընդգրկվող տարածքներն են Արմավիր, Արարատ, Արագածոտ, Վայոց ձոր, Տավուշ, Կոտայք, իսկ գարնանային ցրտահարությունը ընդգրկում է 2 մարզ, Արմավիրը եւ Արարատը։ Ասեմ, որ ծախսի շուրջ 50%-ը, ապահովագրավճարի շուրջ 50%-ը պետությունը սուբսիդավորում է եւ ապահովագրվելու է կատարված ծախսը, ոչ թե բերքը։ Պիլոտային ծրագրում դրված է կատարված ծախսը, հաջորդ տարիներին գուցե եւ արդեն իսկ բարեփոխումների շրջանում դա աստված կգա ժամանակ, որ մենք եւս անցնենք բերքի ապահովագրության։ Մյուս ծրագիրը, որ շատ կարևորվում էր եւ մեր ֆերմերների կողմից շատ մեծ ցանկություն էր առաջացնում, մի քիչ լավ չի երևում, դա ոչխարաբուծության եւ այծաբուծության զարգացման խթանումներ, որը որ բազմաթիվ ֆերմերներից մենք ստանում էինք արձագանքներ, որ չունենք ծրագիր, որ կարողանա աջակցել ոչխարաբուծությանը եւ այծաբուծությանը, ընդ որում այստեղ կար 2 տարբեր մոտեցումներ եւ ֆերմերներից մի մասը ասում էր, որ ցանկալի է որ լինի արտոնյալ վարկավորում, մի մասն էլ ասում էր ես գումար ունեմ, կարող եմ ձեռք բերել, ինչու ես պիտի հավասար դաշտում չլինեմ այն ֆերմերի հետ, որը որ կարող է վարկ վերցնել։ Այս դեպքում մենք առաջարկեցինք 2 մոտեցում, այն տնտեսավարողները, որոնք որ գումար չունեն, սակայն ուզում են զբաղվել տոհմային ոչխարաբուծությամբ, տոհմային ոչխարներ են ուզում ձեռք բերել, տրամադրվում է 2%-ով վարկ, այսինքն 12% վարկի 10%-ը պետությունը սուբսիդավորում է։ Այն տնտեսավարողները, որոնք որ իրենց գործունեությունը կիրականացնեն սահմանամերձ համայնքներում, այս դեպքում 12%-ը կսուբսիդավորի, որպեսզի վարկը տրամադրվի 0%-ով։ Իսկ այն տնտեսավարողները, որոնք որ ունեն խնայած միջոցներ, հնարավորություններ եւ վարկի կարիք չունեն, դրանք եւս հավասար պայմանում են ընդգրկված, կփոխհատուցվի նրանց կողմից ձեռք բերված տոհմային ոչխարի համապատասխանաբար 23 կամ 27%-ը։ Մյուս ծրագիրը, որ եւս բավականին շատ աշխուժացում առաջացրած ծրագրերից մեկն է, դա խելացի անասնաշենքերի ծրագիրն էր։ Խելացի անասնաշենքերի ծրագիրը ինքը բնույթով նորարարական էր, ֆերմերների կողմից շատ մեծ աղմուկ առաջացրած, որ նայես այդ խելացի անասնաշենքը իրանց ինչ էր ներկայացնում, բայց արդեն իսկ ձևավորվեց այն կարծիքը, որ կարելի է ավանդականը փոխարինել նորով եւ անցում կատարել նորագույն տեխնոլոգիաներով գյուղատնտեսության, որը որ առաջադիմական է, հնարավորություն է տալիս նախկինի համեմատ, ավանդականի համեմատ ստանալ առավել շատ արտադրանք, առավել շատ եկամուտ, առավել շատ շահույթ, որը որ բնականաբար այսօրվա տնտեսության զարգացման հիմնական
կարևորագույն դրույթներից մեկն է։ Ինչ է ասում Խելացին անասնաշենքի ծրագիրը։ Տրված է 3 մոդել, առաջին, երկրորդ եւ երրորդ մոդելներում 130-ից 280, 281-ից 450, 451 եւ ավելի։ Այստեղ քառակուսին է նշված եւ առաջին մոդելի դեպքում 10-ից 15 անասուն, երկրորդի դեպքում 20-ից 25 անասուն եւ երրորդի դեպքում 40-ից 45 անասուն։ Ինչ է այստեղ հիմնականում ծրագրում դրված, որ պարտադիր պետք է լինի կով, ոչ թե օրինակ ցուլիկ, եւ այստեղ ինչու՞մն է կայանում խնդիրը, որ պետք է լինին եւս միջազգային չափանիշներին համապատասխան մշակված Խելացի անասնաշենքի պահանջներին համապատասխան, եւ այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ ոչ թե միայն պոլիէթիլենային թաղանթով կարող է իրականացվել, որը որ մեր շատ քաղաքացիների մոտ տպավորվել է այն կարծատիպը, որ միայն պոլիէթիլենային թաղանթն է դրված այս ծրագրի սկզբունքում, ծրագիրը ունի երկու բաղադրիչ եւ պոլիէթիլենով եւ այլ տիպի անկապ բոքսային պահվածքով։ Այսինքն քաղաքացին կարող է պոլիէթիլենով չծածկի, կոպիտ ասած, ինքը կարող է օրինակ սենդվիչ պանելով կամ քարով անել, բայց պահպանի այն չափանիշները, ինչը որ կառավարության որոշմամբ սահմանված է, դա եւս մտնում է մեր ծրագրի պայմանների մեջ եւ ծրագիրը կհամարվի ընդունելի, եթե լինի ինքը նաեւ այլ տեսակի նյութից կառուցված։ Հաջորդ ծրագիրը տոհմային անասնաբուծության ծրագիրն է։ Բնականաբար, եթե ասում ենք Խելացի անասնաշենք, պիտի կարողանանք նաև տոհմային անասուններ ունենանք, որպեսզի այդ արդյունավետությունը կարողանանք ապահովել։ Դրա համար դրան զուգահեռ մշակվեց մեկ այլ ծրագիր, տոհմային անասնաբուծության զարգացման ծրագիր։ Սա նման է տոհմային ոչխարաբուծության ծրագրին, ուղղակի այստեղ ի տարբերություն ոչխարաբուծության ծրագրի, եթե այնտեղ երկու բաղադրիչներ աշխատում, այստեղ միայն վարկային պրոդուկտն է աշխատում եւ 12%-ի վարկի դեպքում 10%-ը սուբսիդավորվում է, որպեսզի վարկը հասանելի լինի քաղաքացուն շուրջ 2%-ով։ Անասնաբուծության ծրագրերին զուգահեռ ունենք նաև վարկատեսակներին զուգահեռ, ոչխարին կամ տավարաբուծության ծրագրերին զուգահեռ ունենք նաև մեկ վարկատեսակ, որը որ ընդունելի է անասնաբուծության բոլոր ճյուղերի համար։ Այսինքն, եթե դուք ուզում եք Խելացի անասնաշենք կառուցեք, գումար չունեք, կամ ջերմոց եք ուզում կառուցեք, գումար չունեք, կամ գյուղատնտեսության այլ ուղղվածության գործունեություն եք ուզում ծավալել, գումար չունեք, այս դեպքում օգնության է գալիս 3-ից 15 միլիոնի վարկային պրոդուկտը, որը ասում է, եթե դուք ներկայացնում եք մի ծրագիր, որը հիմնականում ուղղված է հիմնական միջոցների ներդրմանը, ձեր ընդհանուր բիզնես պլանի շուրջ 70%-ի չափով, այս դեպքում մենք թույլ ենք տալիս մինչև 5 տարի ժամկետով վերցնել 0-ից 5% վարկային պրոդուկտից։ Եթե դուք կոոպերատիվ եք, այս դեպքում 3%, եթե սովորական գյուղացիական տնտեսություն եք 5%, եթե սահմանամերձ բնակավայրում եք գործունեություն ծավալում, ուրեմն 0%։ Սրանք մեխանիզմներ են, որը որ ծրագիրը առաջարկում են, որում ասեմ այս ծրագրով արդեն իսկ այս տարի բավականին շատ մեծ ծավալի վարկավորում է իրականացվել, նույնիսկ մեր տարեկան ցուցանիշը մի քանի անգամ ավել գերազանցում ենք ունեցել, շուրջ 1.7-1.8 անգամ գերազանցել ենք տարեկան դրված պլանային ցուցանիշը։ Մյուս ծրագիրը արագ-արագ ասեմ, հետո եթե հարցեր լինի կքննարկենք։ Մյուս ծրագիրը, որ ներկայացնում ենք, դա լիզինգի ծրագիրն է, գյուղատնտեսական տեխնիկայի լիզինգի ծրագիրը։ Այստեղ ծրագիրը մինչև անցած տարի բավականին դանդաղ էր իրականանում, շուրջ 40% էր իրականանում։ Այս տարի ծրագիրը պլանային ցուցանիշի համեմատությամբ ունենք արդեն շուրջ պլանայինից 70% էլ ավել արդյունք։ Այսինքն գյուղացիական տնտեսությունների մոտ իրազեկման աստիճանը բարձրացնելով, մարդիկ տեսնելով, թե ինչ հիանալի չափանիշներ է առաջարկում ծրագիրը, ընդամենը 2% լիզինգ, 20% կանխավճար եւ դու կարողանում ես գյուղատնտեսական տեխնիկա ձեռք բերես, որը որ միջազգային պրակտիկայում, եթե մենք նույնիսկ համեմատություն ենք իրականացնում տարբեր երկրների հետ, մեր տեխնիկայի լիզինգի ծրագիրը առաջադեմ է եւ մրցունակ է, որովհետեւ երբ որ մենք ԵԱՏՄ-ի հետ
Գոսպադերժկայի նիստին ներկայացրեցինք, այնտեղ լավագույնը դիտարկվեց, որ այսպիսի չափանիշներով ծրագիր ենք իրականացնում եւ մեր մոտ ցածր արդյունք էր, բայց ցածր արդյունքը պայմանավորված էր նրանով, որ գյուղացիները ուղղակի տեղեկացված չէին, որ ունենք այսպիսի ծրագիր, որ կարող էին օգտվել։ Ընդ որում ասեմ, ծրագրում դրված է յուրաքանչյուր տարի 6 ամիս արտոնյալ ժամկետ, որպեսզի կարողանաս դու քո վճարումները իրականացնես։ Հաջորդ ծրագիրը ագրոպարենային սարքավորումների լիզինգն է։ Սա հնարավորություն է տալիս զինել տեխնիկա, տեխնոլոգիական հագեցվածությամբ։ Օրինակ վերցնում եք նույն անասնաշենքը, նույն ջերմոցը, կամ սառնարանային տնտեսություն եք հիմնադրում, կաթի գործարան եք հիմնում, բոլոր սարքավորումները կարող եք ձեռք բերել ագրոլիզինգի ծրագրով, ընդամենը 4% լիզինգով։ Այսինքն պետությունը իր տոկոսադրույքի որոշակի մաս բեռը վերցնում է իր վրա, որպեսզի քաղաքացին լիզինգը ձեռք բերի ընդամենը 4%-ով եւ 20% կանխավճարով։ Այստեղ ուզում եմ մի փոքր հավելում անեմ լիզինգի ու վարկերի տարբերությունը։ Լիզինգի դեպքում շատ դեպքերում քաղաքացիների մոտ այն տպավորությունն է, որ մեկը ես գրավ չունեմ։ Լիզինգի դեպքում դուք գրավ չեք դնում, հենց ձեռք բերված լիզինգի առարկան հանդիսանում է գրավի առարկա։ Եթե վարկի դեպքում դուք գրավ եք դնում, լիզինգի դեպքում դուք ինչ ձեռք եք բերում, հենց դա հանդիսանում է ձեր լիզինգի գրավի առարկա։ Նորից հավելյալ ինչ-որ մի բան դուք գրավ չեք դնում այդ լիզինգի ծրագրից օգտվելու համար։ Կարող եք նույնպես օգտվել այս ծրագրերից։ Մյուս դա մթերումների վարկերի ծրագիրն է։ Սա շատ կարևոր ծրագիր է հիմնականում վերամշակողների համար, որը որ ուղղված է, որպեսզի մենք կարողանանք մթերումները արդյունավետ կազմակերպենք եւ վարկերը տրամադրվում է 3% տոկոսադրույքով։ Մյուս ծրագիրը, որը որ նույնպես ժամանակակից գյուղատնտեսության զարգացմանն է ուղղված, դա ոռոգման առաջադիմական տեխնոլոգիաների ծրագիրն է, ներդրման կաթիլային ոռոգում, անձրևացման համակարգերի ներդրման ծրագիր։ Այս ծրագիրը եւս ունի 2 բաղադրիչ եւ վարկային պրոդուկտ եւ քեշբեքի կատարված ծախսի որոշակի փոխհատուցման բաղադրիչը։ Այստեղ ինչն է խնդիրը, որ եթե օրինակի համար դուք կաթիլային ոռոգման համակարգ եք ներդնում, կարող եք օգտվել եւ 2% վարկից, եւ եթե օրինակի համար դուք գումար ունեք, բայց չեք ուզում վարկից օգտվել, ներկայացնում եք փաստաթղթերը, գալիս են, տեսնում են, տեղազնությունը իրականացնում են, երբ որ դուք արդեն կաթիլային ոռոգման համակարգը ներդնեք, այդ դեպքում 16-ից 18% ձեր գումարից արդեն փոխհատուցում է կատարվում կոնկրետ տնտեսավարողին։ Մյուս ծրագիրը դա ինտենսիվ այգեգործության ծրագիրն է։ Այս ծրագրում վերջերս բարեփոխում իրականացրեցինք, ըստ որի եթե դու քանի որ էկոնոմիկայի նախարարության հիմնական գյուղատնտեսության մասը իր հիմնական քաղաքականության ռազմավարության ուղղվածությունը ուղղում է փոքր եւ միջին տնտեսությունների զարգացմանը, ասում ենք, եթե դուք հիմնում եք 0.5-ից 10 հեկտար այգի, այս դեպքում ծախսերի շուրջ 50%-ը պետությունը փոխհատուցում է։ Բայց եթե դուք մեծ տարածքներով այգեգործությամբ եք զբաղվում, օրինակ մինչև 100 հեկտար, պետությունը չի աջակցում այն չափով, ինչով որ աջակցում էր փոքր տնտեսություններին։ Այս դեպքում տրամադրում եք 2%-ով վարկ, որպեսզի դուք գնաք ձեր գործունեությունը իրականացնեք։ Իսկ փոքր տնտեսությունների համար սահմանված է արտոնյալ կարգավիճակ, արտոնյալ պայման 0.5-ից 10 հեկտարի դեպքում 50% փոխհատուցում։ Եվ մյուս ծրագիրը կարգտապաշտպան ցանցերի ներդրման ծրագիրը, այստեղ ուղղակի ուզում եմ հավելում անեմ այս երկու ծրագրի հետ, ինտենսիվի բաղադրիչով դուք ինտենսիվ այգի ծրագրով ասում եմ, դուք կարող եք կարգտապաշտպան ցանցից օգտվեք, կարող եք չօգտվեք, ձեզ չեն պարտադրում, որ պարտադիր կարգտապաշտպան ցանց ներդնեք։ Եվ ունենք նաև առանձին ծրագիր, եթե դու օրինակի համար ինտենսիվ այգի արդեն հիմնել ես եւ նոր ես ուզում դնես կարգտապաշտպան ցանց, այս դեպքում առանձին ծրագրով մենք եւս թույլ ենք տալիս, որ դու օգտվես միայն կարգտապաշտպան ցանցի ներդրման ծրագրից եւ 2%-ով վարկավորվես։ Ընդհանուր առմամբ հակիրճ ներկայացրեցի էկոնոմիկայի նախարարության կողմից իրականացված շուրջ 12 ծրագրերը, ասեմ, որ ծրագրերից նույն հաճախորդը կարող է օգտվել մի քանի ծրագրերից, ոչ թե մեկ ծրագրից,
այստեղ խնդիր չենք տեսնում եւ նույն ծրագրից իրականացնելու համար օրինակ եթե դուք ուզում եք դիմել ջերմոցի կամ անասնաշենքի դուք կարող եք միանգամից 3 ծրագիր համալիր օգտագործեք որպեսզի ձեր համար ավելի արդյունավետ լինի, մեկ պարզ օրինակ բերեմ, որ հասկանալի լինի, այսինքն 5%-ի վարկային պրոդուկտը ունի 12 ամիս եւ մայրգումարի եւ տոկոսադրույքի արտոնյալ ժամկետ, այսինքն գյուղացին կարող է վերցնել 5%-ով վարկը, իր ջերմոցը կառուցելուց հետո, երբ արդեն պիտի տեխնիկական հագեցվածություն իրականացնի, դիմի ագրոլիզինգի ծրագրին, ագրոլիզինգի ծրագրով տեխնիկական հագեցվածությունը իրականացնի, այնտեղ եւս կա մինչեւ 3 ամիս արտոնյա ժամկետ, եւ երբ որ այդ ամբողջ գործունեությունը կիրականացնի կվերջացնի, դիմում է նախարարություն, ստանում է ջերմատան փոխհատուցումը եւ կարող է այդ փոխհատուցումով արդեն տանի իր բանկի վարկի եւ լիզինգի համապատասխան մասը վճարի։ Այս կանը, եթե այլ հարցեր ունեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հայաստանյան բանկերից որոնք են առաջատար բանկերը, որոնք որ ձեր նշած ծրագրերով օգտվում են, որ բանկ օրինակ որ խորհուրդ կտակ, որ բանկ։ Հասկացա։ Շնորհակալություն։ Հարցը որ բանկին խորհուրդ կտակ դիմել։ Որոնք են առաջատարները։ Յուրաքանչյուր ծրագիր ունի իր ծրագրին կցված բանկեր, որոնք այսինքն երբ որ ծրագիրը ընդունվում է, մենք բոլոր բանկերին առաջարկ ենք ներկայացնում, թե ովքեր ցանկություն ունեն մեր ծրագրին միանալու։ Եվ տարբեր բանկեր իրենց ներկայացնում են իրենց պայմանները, որ համագործակցության մեր հետ համագործակցության, որից հետո մենք քննարկում ենք եւ հուշագիր ենք կնքում։ Այս պահին առանձին վերցրած մոտավորապես յուրաքանչյուր ծրագրի հետ աշխատում է միջինը 10 բանկ։ Եվ եթե ընդհանուր առմամբ վերցնենք, բնականաբար Աղբա բանկը ամենաշատն է, բայց այնպես է, որ քաղաքացիները շատ գոհ են նաև մյուս բանկերից։ Ուղղակի Աղբայի մարզային ցանցը բավականին մեծ է, որը որ իրան հնարավորություն է տալիս գյուղացիների հետ ավելի արագ աշխատելու։ Այդ ախնդիր, թե չէ նույն կորպորացիայից էլ են ֆերմերները շատ գոհ, Կոնվերսբանկից էլ են շատ գոհ, բոլորից էլ հիմնականում գոհ են աշխատում են։ Այստեղ ուղղակի քաղաքացիների մի մասը մշտապես ասում է դիմում են մեզ շատ հաճախ, որ ծև ցուցակ եմ ընկել բանկը չի տալիս կամ դիմում են բանկում բանկը ինձ ռիսկային է համարում չի տալիս։ Էկոնոմիկայի նախարարությունը բանկի ռիսկը չի կարող վերցնել իր վրա։ Մենք ասում ենք, երբ որ բանկը ձեզ կվարկավորի, մենք տոկոսի համապատասխան չափով սուբսիդավորում ենք իրականացնելու։ Եթե այնպիսի խնդիր է առաջանում, որ լիարժեք չափանիշները համապատասխան են, բայց օրինակի համար ինչ-որ խնդիրների պատճառով բանկը չի տալիս, որ մեր համար եւս ցանկալի է, որպեսզի մենք իմանանք ինչն է պատճառը խնդրի, այս դեպքում մենք գրավոր դիմում ենք, որպեսզի այդ խնդիրների բարձրաբանումները ստանանք։ Իսկ կոնկրետ օրինակ հայ բիզնես բանկից գոհ եմ։ Հա, բողոք չենք ունեցել այս պահին, ինչ-որ մի հատ դիմաց բանկի հետ, ինչ-որ մի հատ խնդիր լինի, մենք հուշագիրը չենք շարունակի աշխատել արդեն։ Գագիկ Բաղյան լորում արվում ներկայացնում, իհարկե հասկանալի է, որ ծրագրերը վերաբերում են գյուղատնտեսության գյուղական ոլորտին, երբևիցե ձեզ մոտ էկոնոմիկայի նախարարության համապատասխան բաժնում եղել է քննարկում, որ այն տնտեսությունները, ովքեր ասեն ունեն ջերմատներ կամ ունեն խելացի անասնագոմի գոնե տիպային ոչ թե խելացի, նրանք հնարավորություն չունեն այդ կառուցելու կամ արդեն կառուցված է, միգուցե նրանց արտադրանքը, որոնք արդեն ներգրավելու են էներգակիրներ, տվյալ դեպքում էլեկտրական հոսանքը, գազը սուբսիդավորվի ֆոտովոլտային կայանները, որի արդյունքում արտադրվի այդ էներգիան, բայց նպատակային ծախսվի գյուղատնտեսական ոլորտի համապատասխան ծրագրում։ Այսինքն սուբսիդավոր, որը եւ բնապահպանությունը եւ գյուղատնտեսություն, ջերմոցային գազերի արտանետումների քչացում եւ այլ։ Այսինքն այդ համապատասխան խելացի անասնագոմի կամ ջերմատան լրացուցիչ ծախսը, տվյալ դեպքում էներգիայի արդյունքը որ օգտագործում են, դա համակարգը սուբսիդավորվի, որի արդյունքում ունենա լրացուցիչ։ Շնորհակալություն, հասկացա հարցը։ Ջերմատների հետ կապված վերջերս մեծ քննարկում իրականացրել ենք, այդտեղ գազի գնի սուբսիդավորման հետ կապված կարծեմ մինչև այս տարվա վերջ, թե հաջորդ տարվա վերջ իրենց այդ արտոնյալ կարգավիճակը գործում է։ Հաջորդ տարվա համար իրենք եւս ներկայացրել են, որ ցանկություն ունեն, մենք այդ հարցը դրել ենք քննարկման, եթե գտնենք, որ կարևորություն կա, այդտեղ մեր առաջարկով հանդես կգանք, բայց կոնկրետ գործող ջերմատներին կամ գործող անասնաշենքերի ընդհանուր գործնեության որոշակի մասով սուբսիդավորում այս պահին չունենք։
հարց ասում է։ Իհարկե։ Ուրեմն շատ կարևոր է բոլոր ծրագրերը, 12-ն իհարկե բավականին լավ պայմաններն են առաջարկում։ Ուղղակի մի կարճ հարց, ովքեր կարող են դիմել։ Կարող են դիմել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, ովքեր որ գյուղատնտեսական գործունեություն են իրականացնում, նույնիսկ քաղաքաբնակը, որը որ ապրում է քաղաքում, բայց ցանկանում է գյուղատնտեսական գործունեությամբ զբաղվել։ Այստեղ լինում է քաղաքացիներից, որ գալիս են ասում են բանկը մեզ չի վարկավորում, ասում է քաղաքում է կանում, մենք պարզում ենք այդ հարցը, որովհետև ծրագիրը ամբողջությամբ ասում է Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում։ Կարող չի, ասենք, չգիտեմ, Աբովյան փողոցում անես գյուղատնտեսական։ Չէ, Աբովյան փողոցում չես կարող անել, բայց քաղաք օրինակի համար մենք մարզային շատ քաղաքներ ունենք, որ իրանց լրիվ հնարավորություն տալիս է գյուղատնտեսական գործ։ Օրինակ Մարալիկում ապրողը կարող է զբաղվել գյուղատնտեսական գործունեությամբ, բայց Մարալիկը քաղաք է։ Քիփլիկ քաղաք է։ Այս տարագայում Երևանում է գտնվում, բայց գյուղ նշանակության տարածքը ինքը փաստաթղթով, բայց բանկը պատճառաբանում է, որ ինքը գտնվում է քաղաքում, դրա համար չեն կարող տալ բանկ։ Բայց ինքը ոչ մի ուրիշ բանկի հետ կապված ոչ մի խնդիր չկա, մենակ ինչ-որ դեպքի մեջ գրած է քաղաք Երևան։ Կարող է բանկի կողմից առանձին մոտեցում լինի, բայց նման խնդիր չունեն, կարող է իրականացվել, ծրագիրը թույլ է տալիս։ Ծրագիրը, հենց ծրագիրը։ Խնդրում եմ ծրագիրը դուք կարդաք, որ բանկին ճիշտ արդեն ներկայացնեք, որ ծրագիրը թույլ է Բանկը տալիս։ շփոթության մեջ է, իրեն պետք է։ Մասնավոր հարցեր եք։ Հա, շատ լավ։ Այստեղ հարց կար, ներողություն։ Ասեք։ Գագիկ Բաբախանյան, Ո՞տ բայ։ Արարատի մարզ գյուղգեղանիստ, Ելակի մշակություն հիդրոպոնիկ եղանակով։ Նախ շնորհակալություն հակիրճ ներկայացնելու համար մի երկու հարց։ Մին էկոնոմ կետերում սայթում այս ջերմոցային տնտեսության վերջի ծրագիրը ուշադիր նայել եմ չկա։ Մտնում եք տեղեկատվություն, ծրագրեր, պետական օժանդակության Բոլորը կա բացի դրանից։ հնարավոր չի։ Դրված է եւ ծրագիրը ամբողջությամբ, եւ հակիրճ տարբերակը, եւ առանձին չափանիշները, եւ սլայդները։ Այդ ձեր այսօրվա ներկայացած բոլոր ծրագրերը կա, բայց այն Եկեք լավ, եկեք չբանավիճեք, եթե Հնարավոր չի։ ներողություն։ Եվ երկրորդ հարցը, այստեղ բանը մի պահ կար, մինչև 35 տարեկան երիտասարդներին այդ ֆինանսավորվող բազմրատի գումարը ավելանում է 2000-ով, թե ոնց է այդպես։ Կոնկրետ այսպես է, եթե տվյալ պայմանագիրը կնքելու պահին հաճախորդը 18-ից 35 տարեկան է, այս դեպքում օգտվում է արտոնյալ պայմաններով փոխհատուցվող չափաքանակներից։ Այսինքն 4000-ը դառնում է 6000։ Այո։ Ծրագրեր գյուղական туриզմի կամ գյուղատնտեսի կամ թեկուզ առանձին շրջաններում, ասենք բարձր կամ սահմանապես տրամադրել նորից նմանատիպ ինչ-որ ցածր տոկոսներով բարձր։ Շնորհակալություն, բայց դա արդեն այդ հարցով պիտի դիմեք туриզմի կոմիտեին։ Էկոնոմիկայի նախարարության туриզմի կոմիտեին, այնտեղ իրանք ձեզ կուղորտեն Իհարկե, կոնկրետ UNDP ծրագիրը, որոնք որ իրանք համագործակցում են, ունեն ինտեգրացված գյուղական զբոսաշրջության ծրագիր։ Ներողություն, հիշեցրեինց ես կասեմ ում դիմես, ոնց դիմես։ Արման Վալեսյանն էլ համակարգում է։ Այո, ճիշտ է, համարն կարամ տամ։ Հա, ես առաջարկում ով որ այսքան դիմացավ, իրենց տարեկան 2%-ով վարկ տակ։ Ես համաձայն։ Ինչ կասեք դրա մասին։ Ասեմ, որ էկոնոմիկայի նախարարության կողմից 2020 թվականին եւս սպասեք նոր ծրագրերի, որովհետեւ եւս նոր ծրագրեր լինելու են, 2020 թվականի աշխատանքային ծրագրում դրված են եւ արդեն իսկ վաղվանից մենք հանդիպումներ ենք ունենալու տարբեր մարզերում գյուղացիների եւ գյուղապետերի հետ քննարկելու եւ ներկայացնելու ծրագրերը, հասկանալու համար գուցե եւ ֆերմերների կողմից լինեն առաջարկներ, որը որ ավելի ընդունելի լինի, արդեն իսկ գործնականում իրանց կողմից ներկայացվի առաջարկներ, որոնք մեր կողմից կքննարկվեն եւ 2020 թվականին նոր առաջարկներով կներկայացվեն։ Շնորհակալություն։